Բրավո քեզ է Սայգենելի։ Ես պետք է խնդրեմ, որ եւս մեկ անգամ էլ ավելի բարձր ծափարենք մեր գեղեցիկ զույգին, թող Աստված նրանց ցագում սակա շնորհավորանի, բախտավոր ու երջանիկ լինեն։ Եվ ես պետք է խնդրեմ, որ Հայկ ջան չհեռանաք։ Այս պահին իմ ձեռքին կա մի շատ գեղեցիկ հուշանվեր։ Այս հուշանվերի հեղինակներն են մեսրո վիդեոյի մեր պրոֆեսիոնալ ֆոտոնկարող նկարանող ընկերները։ Այս գեղեցիկ հուշանվերը ձեզ որպես համատեղ արդեն ամուսնական կյանքում առաջին քայլ անելուց, որպես հուշանվեր հարսանյաց հանդեսից։ Բրավո, եկեք ժողովուրդ ջան, միաց ծափարենք մեր գործընկերներին եւ մեր ավելի բարձր ծափարենք մեր գեղեցիկ զույգին, նրանց, որ տեղավորվեն իրենց տեղերում։ Դեից սիրելի բարեկամներ, քանի որ նոր ենք տեղավորվել, ես պետք է խնդրեմ սրահում գտնվող բոլոր տղամարդկանց բացել սեղաններին դրված արաղի գինու եւ կոնյակի շշերը, մատուցելով իրենց կողքը նստած բոլոր կանանց եւ աղջիկներին, այս գեղեցիկ օրը մեկս մեկիս ասենք բարով տեսանք։ Եվ բարով տեսանք կենացին, հաջորդում է մի շատ համեղ կերակրատեսակ, որը արդեն վաղուց ավանդական է դարձել մեր հայկական օջախներում տեղ ունեցող բոլոր ուրախ առիթներին, նաեւ հանդիսանում է սեղանների թագուհին։ Եվ այսպես բարեկամներ, մեր սպասարկող անձնակազմը ձեր սեղաններին է նմատություն, հմուտ խոհարարների ձեռներով պատրաստված, արդեն իսկ վաղուց ավանդական դարձած մեր հայկական համով, հոտով, անուշ բույրով, ինչու չէ նաև սոխով, խորոված է շատ լավ բաներ, ջան դույ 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 դույ, առաշկինի անհամ բաներ, ջան դույ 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 դույ, խորոված է շատ լավ բաներ, ջան դույ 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 դույ, առաշկինի անհամ Doi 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 do
Esorishna adura agore e chana dui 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 Yergus amig mi anume Eli dui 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 ganem Yes dui dui sana danem Eli dui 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 ganem Yes dui dui sana danem Vai dui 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 chan Dui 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 Vai dui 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 Ava dui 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 Շարունակելով երեկոն ուզում եմ այս պահին սիրով ներկայացնել իմ այսօրվա մյուս գործընկերներին, ովքեր որ առավոտից մինչև ուշ երեկո լինելու են մեզ հետ և իրենց աշխատանքով էլ ավելի գեղեցկացնելու են մեր այսօրվա տոնական երեկոն։ Ուզում եմ բոլորս միասին բարձր ծափարություններ հնչեցնենք մեր պրոֆեսիոնալ օպերատորական կազմին, Մեսրով Վիդեո Պրոդաքշնին, Մեսրով Արաքելյանի գլխավորությամբ եկեք ծափարենք հարգելի բարեկամներ։ Ասեմ, որ տարածաշրջանում իրենց հավասարը չունեցող պրոֆեսիոնալ Բարձրակարգ մեր ֆոտո և վիդեոնկարանավոր գործընկերները, նրանց նկարահանումները կատարվում են ամենաբարձր մակարդակով և բարձրակարգ տեխնիկայով։ Եվ ասեմ ավելին, հարսանյաց հանդեսների ուրախ հարիթների ժամանակ, նրանք միացնում են նաև ուղիղ եթեր, քիչ անց ես կհայտարարեմ ոնց ենք դիտելու, բոլոր մեր բարեկամները, մեր հարազատները, մեր հայրենակիցները կարող են Մեսրով վիդեոյի YouTube-յան էջում դիտել այսօրվա մեր հարսանյաց հանդեսի ուղիղ եթերը և մեզ ծանոթ անծանոթ շատ ու շատ բարեկամներ հարազատներ կարող են այդ ամեն ինչը տեսնել։ Եվ ասեմ, որ նրանք ունեն այս պահին նաև ակնթարթային ֆոտո ծառայություն, մի շարք ավելի ու ավելի հետաքրքիր ծառայություններ, այդ թվում նաև 200-ից անց գեղեցիկ ու շատ օրիգինալ ալբոմներ, որի իրավունքը պատկանում է միայն ու միայն Մեսրով Վիդեո Պրոդաքշնին։ Եկեք բարձր ծափարենք մեր այսօրվա պրոֆեսիոնալ օպերատորական կազմին, Մեսրով Վիդեո Պրոդաքշն։ Ժողովուրդ, եկեք մի քիչ ակտիվ լինենք։ Բուրը ծափարություն։ Այս պահին ուզում եմ նաև սիրով ներկայացնել մեր բարձրակարգ երաժիշտներին, ովքեր որ ամբողջ երեկոյի ընթացքում մեզ բոլորիս բարձր տրամադրություն են հաղորդելու։ Ասեմ, որ իշքան բարձր ծափարենք, հարգելի բարեկամներ, այնքան բարձր տրամադրությամբ նրանք մեզ բոլորիս կուրախացնեն ձեր բուրուն ծափարությունները մեր բարձրակարգ երաժշտախմբին, մենակատար Արթուր Մարգարյան։ Եվ երեկոնը վարելու եմ ես ինքս ձեր բոլորի խոնարհ-ծառան, իբրև հանդիսավար Աղասի Հունանյանս։ Բուրը ծափարություն են, աղասի։ Ինչպես է տրամադրությունը դահլիճում, հարգելի բարեկամներ։ Ծափերը չի լսվում, ծափերը չի լսվում։ Եվ այսպիսի բարձր տրամադրությամբ, քանի որ սրահում մեծամասնություն է, գերիշխում են մեր բոլորի կողմից սիրված գյումրեցիները, լեննականցիները, հատուկ մեր լեննական սիրուն քաղաք երկի ներքո, պարում ենք և ուրախանում ենք ժողովուրդ ջան։ Մեր լեննական սիրուն քաղաք արին կանա հայերը։ Պարոնները, պարոնները, ուր են համեցել։ Մեր լեննական սիրուն քաղաք արին կանա հայերը։ Գյումրիցում են Գյումրի կապրեմ, ես կմնեցում ճանին մերնեմ։ Yeah.
աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, մեր գյուղեցի ամեն մի հայ աշխարհի դերնա, աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, լեռնագործի ամեն մի հայ աշխարհի դերնա, աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, ջանա, Հայաստանում ամեն մի հայ աշխարհի դերնա, աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, Ֆրանսիայում ամեն մի հայ աշխարհի դերնա. Ես եմ եսի շիմանալով հեի չեր գանգը, մեկ դինց ասաց եգար բարավ երկի գու երկը։ Ես եմ եսի շիմանալով հեի չեր գանգը, մեկ դինց ասաց եգար բարավ երկի գու երկը։ Աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, ես հաշորում ամեն մի հայ աշխարհի դերնա, աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, ես հաշորում ամեն մի հայ աշխարհի դերնա։ Շանսեց ավատանեմ ես, ես ձնեցին աշխարհ բերին իվերնում է դեմ, բայց ես կյանքում ուրիշ տեղա վիսատի դերա, ես ձնեցին աշխարհ բերին իվերնում է դեմ, բայց ես կյանքում ուրիշ տեղա վիսատի դերա, աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, ես աշխարհում ամեն մի հայ աշխարհի դերնա, աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, Ֆրանսիայում ամեն մի հայ աշխարհի դերնա, աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, Ամերիկայում ամեն մի հայ աշխարհի դերնա, աշխարհը մերնա, մերնա, աշխարհը մերնա, մեր խավորը Ամերիկայում աշխարհի դերնա, բայ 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 հավեսոն ջան ուրախություն, ես ինչ ենք արում հայերով, Եվ ենք արում ժողովուրդ ջան։ Սոր հայոց ծածակ ոտքի կանգնեցի, ամբին սոհերի գաներով ասկաթարգեցի, արմանաս որ դիրես կանգը ասկին է միրած, հաջորանիկ և արջանուշ մի շանոչ կանգած, այ հիվայի ճան դիվայի մենք ձեզի մերիկ, դուք ենք թարգիչ մեր այասկի ծերույցով գաբրիկ, այ հիվայի հիվայի մենք ձեզի մերիկ, դուք ենք թարգիչ մեր այասկի ծերույցով գաբրիկ, Սիրելեմ, ձերս գաղթի պահելեմ, ես որ կասեմ աշխարհին, որ իմ յարին ճանելեմ։
Արուշա, յարով գնեն Արուշա, այն աշուշ Արուշ, իմ անան անան Արուշ։ Այն աշուշ իմ Արուշ, իմ անան անան Արուշ, ձերստան է բարձի դեմ, որ կնես Արուշ Արուշ, ձերստան է բարձի դեմ, որ կնես Արուշ Արուշ, ձերստան է բարձի դեմ, Ceylanas, ceylanas, ahurganas, manalas, erhumem, tamam.
Ձեզ շնորհակալություն բոլոր ակտիվ բարոնների, շնորհակալություն նաև մեր բարձակարգ երաժիշտերին։ Հարգելի բարեկամներ, ուրախ տրամադրությամբ, ուրախ տեմպով մեր հարսանեկան տոնական երեկոն շարունակվում է, ասեմ, որ սկիզբը շատ խոստումնալից էր, գրեթե բոլոր հանդիսականները մեկ մարտնման դուրս եկան պարարապարակ, զարդարելու իրենց պարով մեր այսօրվա հարսանեկան երեկոն։ Կարծում եմ, որ գնալով էլ ավելի է քաղցրանալու կենացները, և մեր ուրախությունը էլ ավելի բարձր տրամադրությամբ ենք շարունակելու։